Գորաշք նամենոր ուղերձների շարք Երանի Հեզերին Շարունակում ենք Տեր Հիսուսի ուսուցանած երանիները անվանումը գրող մեր շարքը, որը հիմնված է Մաթեոսի ավետարանի 5-րդ գլխի 3-12 հատվածի ուսումնասիրության վրա։ Անդրադառնանք Տեր Հիսուսի ուսուցանած երանիներից 3-րդին։ Ընթերցենք Մաթեոսի ավետարան 5-րդ գլխի 5-րդ խոսքը։ Երանի Հեզերին, որովհետև նրանք կժառանգեն երկիրը։ Սիրելի բարեկամ, Հեզ մարդու կերպարը աղավաղված է մեր ուրիա աշխարում։ Շատերը հեզությունն ընկալում են որպես թուլություն, այնինչ հեզությունը համարձակություն, նվիրվածություն և բավականին մեծ ուժ և զորություն պահանջող որակ է։ Հեզությունն Աստվածաշնչյան իմաստով կրում է Տեր Աստծու կողմից մարդու հեշտությամբ ուղղորդվելու նշանակությունը։ Հեզ մարդը Աստծու կամքն իր անձից բարձր դասող մարդն է։ Ընթերցենք Թվոս 12-ի 3-ը։ Մովսեսը երկրի վրա ապրող բոլոր մարդկանցից շատ ավելի հեզ մարդ էր։ Մովսեսը թույլ մարդ չէր։ Նա բազմամիլիոնանոց ժողովրդի առաջնորդ էր։ Մովսեսի հեզությունը Տեր Աստծու կամքին հնազանդվելու նրա պատրաստականության մեջ էր։ Մովսեսի հեզությունը դրսևորվում էր, երբ նա հնազանդվում էր Աստծուն անգամ այն ժամանակ, երբ Աստծուն հնազանդվել է նրա համար անասելի մեծ խնդիրներ էր առաջացնում, երբ Աստծուն հնազանդվել է բացարձակապես տրամաբանական հիմնավորում չուներ և անգամ, երբ իր կյանքն ու առաքելությունն էին վտանգված այդ հնազանդության արդյունքում։ Երանի Հեզերին Երանի այն մարդկանց, որոնք այս կյանքում չեն առաջնորդվում իրենց պատկերացումներով, այլ Աստծու խոսքով և տիրոջ հոգու առաջնորդությամբ, այս մարդիկ իրապես կժառանգեն Աստծու կողմից խոստացված հավիտենական կյանքը։ Հեզության հականիշը ինքնակամությունն է։ Աստվածաշունչը զգուշացնում է մեզ ինքնակամ խոնարհությունից, Տես Կողոսացիս 2-րդ գլխի 18-րդ խոսքը։ Ինքնակամ խոնարհությամբ առաջնորդվող մարդը փորձում է ապրել հավատքի կյանք, սակայն ինքն է որոշում, երբ հնազանդվի Աստծո խոսքին ու նրա կամքին և երբ սեփական կամքին ու հարմարությանը։ Ինքնակամ խոնարհություն ունեցող մարդու հնազանդությունն Աստծուն տեղային է, դրսևորվում է որոշակի ոլորտներում և երբեք ամբողջական հնազանդություն չէ։ Հեզ մարդը խիզախություն ունի ամբողջական հնազանդության համար։ Հեզությունը չի նայում սեփական հարմարությանը, չի փնտրում սեփական շահը, չի վախնում մարդկանց արձագանքից, անգամ թշնամանքից ու մերժման դրսևորումներից։ Հեզությունը հավատացյալ մարդուն նմանությունն է Տեր Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ չեն ծնվում հեզ, այլ սովորում են ապրել հեզության ու խոնարհության կյանքով։ Ընթերցենք Տեր Հիսուսի խոսքերը Մաթեոսի ավետարան 11-րդ գլխի 29-րդ խոսքում։ Ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր հոգիներին հանգստություն կգտնեք։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, իսկ դու պատրաստ ես Տեր Հիսուսից հեզություն և սրտի խոնարհություն սովորելու։ Եթե քո հնազանդությունը երկնային հոր կամքին դեռ ամբողջական չէ, ապա այսօր խորհուրդ եմ տալիս քեզ չընկճվել, այլ դառնալ Տեր Հիսուսի հավատարիմ աշակերտը։ Տերն ասում էր, որ մենք հենց իրենից պետք է սովորենք հեզություն և սրտի խոնարհություն։ Ուրեմն, եկ այսօր որոշում կայացնենք և մեր հնազանդությունը սկսենք կարգապահ ու հավատարիմ աշակերտ դառնալուց, որպեսզի դառնանք նաև այն երանելի մարդը, որը Տերն է ուզում, որ դառնանք։ Առաջարկում եմ ժամանակ հատկացնել և լսել Երանի Հեզերին անվանումը կրող այս կարճ ուսուցումը, որի հղումը կտեղադրվի այս տեսանյութի մեկնաբանություններում կամ աուդիո-ուղերձից անմիջապես հետո։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։